Ուրեմն ժողովուրդ, ընթացքում հազարավոր զանգեր եմ ստանում, հազարավոր, ես բոլորին պատասխանել չեմ կարող, ես շատ շնորհակալ եմ, որ դուք տեր եք կանգնում ձեր իրավունքներին, այո, սա ազգային արժանապատվություն է, որովհետև հրապարակ է մի քանի բանկերի համասեփականատերեր այսօր Հայաստանում գործող, ՎՏԲ բանկը, բազմաթիվ մարդիկ խոսում են, որ օտարերկրացիա համասեփականատերը, այսինքն մեր հայ ազգը չարքաշ պայմաններում տոկոսները վճարում է ում, հետևություններ արեք, պարոնայք, իրավապահ մարմիններ, դուք մեր նման մեկն եք, մենք ձեր նման մեկն ենք, հաստատ գիտեմ բոլորդ ես նույն խնդիրն ունեք, հաստատ գիտեմ, բայց ելնելով ձեր կարգավիճակից չեք կարողանում խոսել, բա ինչի պետք է վաշխառու կազմակերպության բազմահազարանոց եկամուտները ապահովելու համար այսօր ոստիկանության հետ կապված ժողովրդի միջև նորից մի հատ պատնեշ կառուցվի, մենք նոր հաղթահարեցինք այդ պատնեշը, նոր քանդեցինք, ինչի եք այնպես անում, որ նորից լինի, այսինքն ձեզ ուղղորդում են որպեսի երկրի անկայունությունը ապահովելու համար ժողովրդավարական խնդիրներ հարուցող քայլեր առաջացնեք, չէ՞ որ մարդիկ տեսնում են այս ամեն ինչը, շարքային գյուղացին, այո մենք ենք իր շահերը ներկայացնողը, ես որպես պահեստազորի սպա բոլորիդ կողքը կանգնած եմ, եկամուտ չեմ խոստանում, գումար չեմ կարող տալ, բայց ես ասում եմ, մենք կարող ենք համախմբել մեր ուժերը, գալ կանգնել ասել, ոչ վարկային թալանին, ոչ վարկային թալանին, մարզեր են գնում մարդիկ ողբում են, ասում է, ես ինչ են անում մեր գլխին, հեղափոխության այս ընթացքը եթե կանգնեցրեցինք, հիասթափության շատ մեծ ալիք կլինի, որի դեմն առնել ուղղակի հնարավոր չի լինի, պարոնակ պատգամավորներ, այդ միլիոն ու կես փողեր, այդ պարքիվա վճարները, որ ստանում եք, բա կռիվ էիք անում, եկեք տեր կանգնեք, բա ձեզ մանդատ են տվել ես մարդիկ, գյուղացիները ձեզ քվե են տվել, այն վաշխառուները հաստատ ձեր օգտին չեն քվեարկել, շարքային գյուղացին արել հույս ունենալով, որ դուք իրան այդ տիղմից, այդ ճահիճից կհանեք, բայց դուք չեք անում, ոչինչ չեք ձեռնարկում, այսինքն այս խնդիրը ձեզ չի հետաքրքրում, ձեզ չի հետաքրքրում, որ ֆինանսական միջոցները արդար բաշխվեն, չենք ասում թող վարկային կազմակերպություն չլինի, տոկոսներով վարկեր չտան, ասուսինու թող տան, որոշենք տնտեսության զարգացման աշխարհին, ո՞րն է համապատասխանում, սահմանեք արդար, լինի ողջամիտ, դրանից ավել որևէ մեկը կլինի, կասի գիտեք ինչ, ռիսկային է, ես տալիս եմ, եւ նույնիսկ համոզված լինի, որ իր տված գումարը 100%-ով հետ չի գալու, թող 1000% սահմանի, բայց դրան համապատասխան հարկ վճարի, ու այդ հարկերից աշխատատեղերի ստեղծման ծրագրեր լինեն, քանի մարս կա, քանի հատ ծրագիր կա, նույն կոտայքի մարս պետը հանցավոր ձևով մենակ իրա շրջապատին ա տալի, կանգառները փակում են, կանգառները փակում են, որ երեխեքը ճանապարհ պետք է անցնեն, ավտոմոյկեք են բացում, փաստերով եմ խոսում, ես ուր ենք հասել, ուր ենք սես գնում, ոստիկանությունը կենտրոնական բանկի մոտից բերման ելք մարդկանց կոշտ ուժ ու կործադրում, իմ դիտարկմամբ այո կոշտ ուժեր, անհամաչափ էր Մանուել Մանուկյանի գործողություններին, ինչի գնահատականը այժմ կտրվի մարդու իրավունքների պաշտպանի և տեղում արդեն ներկայությունը ապահովող փաստաբանի կողմից։ Ուրեմն եթե մամուլը գրել է, մամուլին ես հավատում եւ վստահում եմ, հաստատ այնպիսի բան գրած չի լինի, որ չկա, եթե գրած կլինի, թող մարդիկ հակադարձեն եւ պատիվ պահանջեն։ Ուրեմն ցանկացած պարագայում, քանի որ մենք ունենք կոլեկտիվիզմի զգացողություն եւ մեր ընկերը ունի այսօր մեր աջակցության կարիքը, մենք մեր բարեհոգեբանական եւ իրավական աջակցությունն ենք ցուցաբերում մեր ընկերոջը, մեր գործընկերոջը, ոչ վարկային թալանին նախաձեռնող Մանուել Մանուկյանին, ապահովելով վերջինիս իրավունքների եւ շահերի օրինաչափ պաշտպանությունը։ Ուրեմն բերմանը ենթարկել Մանուել Մանուկյանին եւ վերջինիս եղբոր, հարազատ եղբոր, ուրիշ որևէ մեկը բերման չի ենթարկվել։ Ուրեմն որևէ մեկի հետ կապնվելու ես ցանկություն չունեմ, մենք արձագանքել ենք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին եւ ես զանգարել եմ վճարովի իմունքներով փաստաբանի ներկայությունն ենք ապահովել մեր միջոցներով, որպեսզի պաշտպանենք Մանուել Մանուկյանի շահերը։ Ժողովուրդ ջան, այսօր ես երկրի խնդիրը ո՞րն է, որ ազգի մասին անշահախնդիր մտածող ցանկացած մեկը կունենա այս հարցը, եւ ով չունի այս հարցը, իմացեք, որևէ կողմից ապահովված եւ պաշտպանված է։ Հիմա նորից եմ կրկնում,
պարունակ պատգամավորներ, բայց որ պարքիվա վճարների կռիվ էի կանում, բայց եկեք տեր կանգնեք, բա մարդիկ դες քվե են տվել, բայց ինչի համար եք ընտրվել գնացել ընտեղ, որ ազգային ժողովում ինչեր անեք, մարդիկ, այո, խնդիրը շարքային գյուղացու հոգսը կարգավորեք, շարքային գյուղացու հոգսը լուծեք, իրապաշտպան ընկերության տնօրեն Գևորգ Սմբատի Հովանեսյան, Պայեստազորի սպա, պաշտպանի աշխատակազմը ներկայացավ, ուրեմն շուտով իրենց օպերատիվ արձագանքի արդյունքները կտեսնենք, հիմա շուտով կմոտենա նաև փաստաբանը, եւս պայմանավորված է նորից փաստաբանի ներկայությունը մենք կապովենք մեր ընկերոջ կողքին, Մանուել ջան, քեզ մենակ չենք թողնի, քո պահանջն արդարա, մենք էլ քո կողքին ենք, կլինենք մեկ հոգի, մեկով կկանգնենք, կլինենք ազգովի, ազգովի կկանգնենք, արդյունքներն էլ կլինի ազգինը, անկախ ամեն ինչից, կկարողանանք, կկարողանանք, չէ, ուրեմն այս ազգի հանդեպ ճիշտ են անում, եթե մենք պետք է թույլ տանք մեր իրավունքների չարաշահում, եթե մենք պետք է թույլ տանք Վաշխառու կազմակերպության ղեկավարների միլիոնավոր աշխատավարձեր են շարքային գյուղացու երեխու հաշվին, ուրեմն ես բան չունեմ ասելու, կպայքարեմ իմ հնարավոր միջոցներով, կպայքարեմ իմ հնարավոր ձևերով, բազմաթիվ գրություններ եմ ուղարկել կենտրոնական բանկ, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմ, խնդրել եմ, միջնորդել եմ, տեղեկացրել եմ, որ բազմահազարանոց զինծառայողներ բանակը գտնվում է վարկային շրջապտույտի մեջ, մարդիկ գտնվում են վարկերի բեռի տակ, լուծեք այս խնդիրը, վերավարկավորման ծրագիր մտածեք, այս մարդկանց բեռը թեթևացրեք, հնարավորություն տվեք, որ այդ գումարը, որի համար նրանք երկրի անվտանգություն են ապովում, տանեն իրանց ընտանիքների, իրանց երեխեքի վրա ծախսեն, ոչ թե տան այդ Վաշխառուներին, որ նրանք էլ ամերիկաներում միլիարդավոր դոլարներով տներ առնեն, եթե չունեք այդ ինֆորմացիան, ավելի վատ, եթե ձեզ հետաքրքրում է, պատրաստ եմ տեղեկություններ տրամադրել, ասել թե որ բանկի կառավարիչը որ երկրում եւ քանի հատ տուն ունի, գնացեք ճշտեք, գնացեք, թե որ բանկի կառավարիչի հարսն ու աղջիկն է ամերիկայում ծննդաբերում, գնացեք ճշտեք, ես ուրենք հասել, եղբայր եթե ուզում ա թող իրա գումարով, իրա աշխատավարձով, ուր ուզում ա գնա, ինչ ուզում անի, բայց ոչ շարքային գյուղացիների հաշվին, ոչ հասարակ մարդու հաշվին, սերմացու ծորենը տոկոսի տեղ տանող Վաշխառուներ եք արա դու, վաղը հաց չի լինելու, այս պայմաններում երբ որ տնտեսության զարգացման խնդիր ունենք մենք, դու փոխարենը աջակցեք, հիմա հարգելի կառավարություն, գյուղատնտեսությունն ուներ աջակցության կարիք, շատ լավ ծրագիր մտածեցիք, ուր են այդ փողերը, ինչի չեք տրամադրում, տվեք որ մարդիկ դնեն գյուղատնտեսության մեջ, այսինքն ում ա պետք որ գա մի հատ վիճակ երկրում սննդի պակաս լինի, ես արձանագրում եմ էսի, դեմն առեք, բան ենք ասում, ասում են գործ տվեք, փող տվեք, չէ ասում սիրում, հաց ու պանիրով էլ կապրենք, բայց այդպես մի արեք որ անարդար բաշխում լինի ֆինանսական միջոցների, դա սխալ է, դա չի կարելի, չի կարելի թույլ տալ, արդար չի, դեմն առեք,